Ֆորտունայի եթերը շարունակում է լրատվությունը, տաղավարում աշխատում է Տաթև Հակոբյանը, բարև ձեզ։ Վանաձորի 28-րդ դպրոցը, որը շուրջ 400 աշակերտ ունի, այսուհետ վերանորոգված մարզադահլիճ ունի։ Այստեղ մարզադահլիճի բացումից զատ տեղի է ունեցել նաև Արմատ ինժեներական լաբորատորիայի բացումը։ Բացման արարողություններին ներկա եղել Լորու Մարսպետը, ով նաև շրջել է դպրոցի տարածքում ու ծանոթացել խնդիրներին։ Մանրամասները տեսանյութում։ Վանաձորի 28-րդ դպրոցում մեկ օրվա ընթացքում միանգամից երկու դասասենյակների բացում է՝ նախ սպորտ դահլիճ, ապա Արմատ ինժեներական լաբորատորիա։ Բացման արարողությանը ներկա են Լորու Մարսպետը, Հայաստանում Ուկրաինայի հյուպատոսը, մարսպետարանի մի խումբ աշխատակիցներ, դպրոցի ուսուցչական ու աշակերտական կազմը։ Վերանորոգված սպորտ դահլիճում առաջին փորձը Անդրեյ Ղուկասյանն է անում։ Ֆիզկուլտուրայով այստեղ շատ շուտով նաև երեխաները կզբաղվեն արդեն ավելի բարեկարգ ու տրամադրող պայմաններում։ Պատերը ներկված չէր, հատակը ներկված չէր, պատուհանները փոխելու էր, բոլորը փոխել։ Դահլիճը, մթնոլորտը, ամեն ինչը, ամեն ինչ կտրամադրի, որ ավելի ու լավ երեխաներ այստեղ կրթվեն և ֆիզիկապես, և առողջապես, և մտավոր ձևով։ Սպորտ դահլիճը վերանորոգվել է արտասահմանում բնակվող բարերարների միջոցով, դպրոցը ևս ներդրում ունի։ Վերանորոգվել ու կահավորվել են նաև հանդերձարանները, իսկ Արմատ լաբորատորիան վերանորոգվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ու առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների կողմից։ Լորու Մարսպետի խոսքով նախորդ տարվա ընթացքում մարզի գրեթե բոլոր դպրոցները համալրվել են նման լաբորատորիաներով։ Շատ կարևոր է ինժեներական միտքը զարգացնելու և սերը դեպի, այսպես ասենք, համակարգիչը նորագույն տեխնոլոգիաները արտնասնելու համար, եւ բոլոր տեղերում գրեթե ես նկատում եմ, որ աշակերտները մեծ սիրով եւ խանդավառությամբ են այցելում լաբորատորիաները։ Իհարկե ձեռքբերումներ կան, բայց նկատելի են նաև բազմաթիվ խնդիրները, որոնք առկա են դպրոցում սկսաստանիքի ու պատուհանների վերանորոգման անհրաժեշտությունից վերջացած գույքի բացակայությամբ։ Կրթօջախի միայն մի մասնաշենքն է որոշ չափով վերանորոգված ու ապահովված ջառուցմամբ, սակայն մյուս մասում առկա են զգալի խնդիրներ։ Դպրոցի կոլեկտիվին հատկապես մտահոգում է մասնաշենքի տանիքի նորոգման հարցը։ Մարտպետը շորջում է դպրոցի տարածքով, ծանոթանում խնդիրներին ու վստահեցնում, որ դրանք կգույքագրվեն ու ըստ առաջնահերթության բոլոր խնդիրներին լուծում կտրվի։ Գտնում եմ, որ այս դպրոցը ունի այդ առաջնահերթության իրավունքը, որովհետև դպրոցը գտնում եմ մեծ է և շատ երեխաներ են հաճախում, պետք է նախագիծ կազմենք և ընդգրկենք բոլոր խնդիրները, սկսած լուսամուտներից, դահլիճից, վերանորոգումից, լուսավորությունից, ամեն ինչ, այսինքն որ դպրոցում մենք պետական միջոցներով սկսեցինք աշխատանքներ, պետք է ընդգրկենք բոլոր խնդիրները և միանգամից բոլոր հարցերը լուծենք, անցնենք հաջորդ դպրոցներին։ Դահլիճում արդեն երեխաները նաև միջոցառում էին պատրաստել նվիրված հայոց բանակին։ Բանակի կազմավորումից Արցախյան պատերազմից մինչև քառորյա պատերազմ ու մեր օրեր ներկայացնում են հայոց հաղթանակած բանակի ստեղծման պատմությունն ու անցած ուղին։ Ելույթներով հանդես են գալիս Լորու Մարսպետը, Ուկրաինայի հյուպատոսն ու դպրոցի տնօրենը, ովքեր կարևորում են երեխաների ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Մենք պետք է չունենանք որևէ մի դպրոց անբարեկարգ, որևէ մի խնդրող, և միայն պետք է զբաղվենք կրթությունով, և ձեզնից ես միայն դա եմ ակնկալում, սիրելի ուսուցիչներ և տնօրեն, միայն և միայն զբաղվել կրթությամբ։ Մարզի ղեկավարի տեղեկացմամբ շատ շուտով Վանաձորում Ուկրաինայի հյուպատոսությունը կունենա իր նստավայրը և Լորո Մարսպետարանը դպրոցի հետ միասին համատեղ բազմաթիվ ծրագրեր իրականացնելու հնարավորություն կստանա։ Իսկ դպրոցը հիմնադրման օրվանից բարեկամական կապերով կապված է Ուկրաինական ժողովրդի հետ։ Այն կառուցվել է 91-ին ուկրաինացիների կողմից ու կրում է Վիտրոջենի անվանումը, ինչը նշանակում է վերածնունդ։ Տաթև Հակոբյան, Մեհեր Թադևոսյան, Մոլորակ։ Գյուղապահովագրության մոդելը ներդրվում է Լորու Մարզում։ Այս ծրագիրն իրականացվում է պետական աջակցությամբ, 50%-ը վճարելու է պետությունը, 50%-ը գյուղացին։ Այն որոշ չափով կմեղմի աղետի հետևանքով առաջացած վնասը և 90%-ի չափով գյուղացին կստանա փոխհատուցում։
Բնականաղետների դեպքում գյուղացին վնասի փոխհատուցման ակնկալիքով այլևս ստիպված չի լինի դռներ թակել, փոխհատուցում չստանալ կամ ստանալ մասնակի։ Լոռու մարզում ներդրվում է գյուղատնտեսության ապահովագրության պիլոտային ծրագիր։ Խնձորը, դեղցը, աշնանացան, գարնանացան ցանքատարածությունները կապահովագրվեն հրդեհից ու կարկուտից, վնասի դեպքում էլ գյուղացին փոխհատուցում կստանա մինչև 90%։ Այս ծրագիրը նոր ծրագիր է, նախադեպ չունենք, մարզում չի եղել նման ծրագիր, շատ արդիական պահանջված, նաև մենք ենք շատ անգամներ դիմել էկոնոմիկայի նախարարության, որ ոլորտի տնտեսվարողները սրա կարիքը շատ ունեն։ Պետությունը առաջարկում է ագրոապահովագրության պարզ եղանակ։ Իրականացման ելակետը պետության և մասնավոր հատվածի համագործակցության սկզբունքն է, այսինքն ագրոապահովագրական համակարգի աստիճանական ներդրում պետական մասնակցությամբ։ Ապահովագրավճարի 50%-ը տալու է պետությունը, 50%-ը գյուղացին։ Այս դեպքում գումարի չափը մեծ չի լինի, գյուղացին էլ կկարողանա խուսափել ռիսկերից։ Դեպքում պետությունը պատրաստ է միջև 90% փոխհատուցում տալ գյուղացին ապահովագրականների միջոցով, թե 1 հեկտարի հաշվարկով 16,000 պետք է ապահովագրավճար սահմանվի, 8,000 դրամ, այս դեպքում պետությունը կսուբսիդավորի գյուղացու ապահովագրավճարը։ Սա պետական օժանդակության հերթական ծրագրերից մեկն է, գյուղացու կրած վնասը փոխհատուցելու արդյունավետ միջոց, որը արդեն քանի տարի է ներդրված է Հանրապետության տարբեր մարզերում։ Լոռու մարզում այն նորություն է, գյուղացիների որոշ մասին ծրագիրը դեռևս ծանոթ չէ, բայց գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունը իրազեկման աշխատանքներ կտանի համայնքներում ու կներկայացնի ապահովագրության ծրագրի մանրամասները։ Լոռու մարզ պետի հանձնարարականել է, որ պատշաճ համայնքներում ներկայացվի այս ծրագրի իրական պատկերը, ինչպես պետք է արվի եւ այլը, այս ամենը կներկայացվի համայնքներում անպայման հանդիպումներ կունենանք։ Ագրոապահովագրությունը հաջողությամբ է կիրառվում աշխարհի տարբեր երկրներում, այն իրականացվում է ինչպես պարտադիր, այնպես էլ կամավոր եղանակով։ Մեր Հանրապետությունում գյուղապահովագրությունը կամավոր սկզբունքով է իրականացվում, իսկ պետությունը գյուղատնտեսական ռիսկերի կառավարման ոլորտում պարտադիր մասնակցություն ունի։ Տաթև Հակոբյան, Մայր Թադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։ Ալավերդիում աղբանության վիճակը վատ թար է, այստեղ բնակիչները բողոքում են նաև համայնքապետարանից, որ համայնքապետարանը քայլեր չի ձեռնարկում։ Գարնանգալու հետ ոչ միայն դեպետի ափամերձ հատվածների, այլև շենքերի հարակից տարածքներում, փողոցներում ու տարբեր անկյուններում կուտակված աղբն է նկատելի դառնում, ինչը հավաքելու և տեղափոխելու գործը համայնքապետարանը չգիտես ինչու չի կազմակերպում, սպասելով համայնքային ու համապետական շաբաթօրյակների։ Այս աղբակույտը սարահարթ թաղամասում է, նման հակասանիտարական վիճակի մեղավորներն իհարկե բնակիչներն են, բայց խնդրի կարգավորողն ու պատասխանատուն համայնքապետարանը։ Նշենք նաև, որ քաղաքի մաքրության ու բարեկարգման համար ամեն տարի համայնքի բյուջեից 100 և ավելի միլիոն դրամ է հատկացվում, իսկ քաղաքի մաքրությունը միայն կենցաղային աղբը աղբարկղերից տեղափոխելը չէ, այլ քաղաքի տարբեր հատվածները պոլիեթիլենային տոպրակներից, շշերից ու նաև շինարական աղբից մաքրելը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Հիմա տեսանյութ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի մասին։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը ներկայացնում եմ։ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսությունը զարգացման գերակա ուղղություն է, երկրին անհրաժեշտ է ժամանակակից ինովացիոն տեխնոլոգիաներով զինված, գիտարար և ինքնաբավ գյուղատնտեսություն։ Համապետական այս խնդրի արդյունավետ լուծման ուղղությամբ հաջողությամբ ծրագրերը իրականացնում Հայաստանի ազգային ագրարային համալսարանը, համալսարանի ռեկտոր Վարդան Ուրուտյանի ղեկավարությամբ բուհը հետևողական աշխատանքներ է իրականացնում նաև մարզերում, ունենալով ագրոտեխնոլոգիական ուղղվածության այնպիսի մասնագետներ պատրաստելու առաքելություն,
ընկերություն, որոնք իրենց մասնագիտական հմտություններով և կարողություններով ոլորտի պատասխանատուների հետ համագործակցությամբ կզարգացնեն մեր երկրի ագրոպարենային համակարգը։ Լոռու մարզկենտրոնում արդեն 1 տասնամյակից ավելին է, ինչ գործում է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, մայր բուհից ստանալով ուսումնամեթոդական բարձր որակավորմամբ տասախոսներով ապահովման մշտական աջակցություն, Վանաձորյան ագրոբուհն այսօր դարձել է Հանրապետության հյուսիսային տարածաշրջանում բարձր վարկանիշ ունեցող բարձրագույն ուսումնական հաստատություններից մեկը, ուսանող երիտասարդության համար հպարտության զգացում առաջ բերող կրթական օջախ։ Մասնաճյուղը լուրջ ձեռքբերումների է հասել գյուղատնտեսության հիմնական ոլորտների մասնագետների պատրաստման գործում։ Տարեցտարի ավելացել են և մասնագիտությունները, և ուսանողների թվակազմը։ Հավատարիմ ստանձնած առաքելությանը տարածաշրջանում նպաստելու նոր որակի գյուղատնտեսություն ունենալու ռազմավարական ծրագրին, մասնաճյուղի հենակետային քոլեջը ևս հիմնական ընդհանուր և միջնակարգ ընդհանուր հիմքով առկա ուսուցման անվճար և վճարովի համակարգերում կադրեր է պատրաստում՝ հողաշինարարություն, հաշվապահական հաշվառում, շրջակա միջավայրի պահպանում և բնական պաշարների արդյունավետ օգտագործում, փոխադրումների կազմակերպում և կառավարում տրանսպորտում, անտարային և անտարպուրակային տնտեսություն մասնագիտությունների գծով։ Ակնհայտ է, որ բոլոր մասնագիտություններն էլ արդիական են և պահանջարկված, քոլեջում բարձր առաջադիմություն ցուցաբերած շրջանավարտները հնարավորություն են ունենում ուսումը շարունակել բուհերում համապատասխան մասնագիտության գծով բարձրագույն կրթություն ստանալու համար։ Մասնաճյուղի տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են պահվում ուսումնական բազայի հզորացման և կրթության որակի բարելավման ուղված բոլոր հիմնահարցերը։ Անցած 13 տարիների ընթացքում բացառապես մասնաճյուղի արտաբյուջետային միջոցների հաշվին հիմնանորոգվել է կիսաավերակ և անմխիթար վիճակում գտնվող ուսումնական քարահարկ մասնաշենքը, ստեղծվել են ուսումնական գործընթացի արդյունավետ կազմակերպման համար ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած լաբորատորիաներ, լսարաններ, որ ուսանողները ստանում են անհրաժեշտ մասնագիտական գիտական և հումանիտար գիտելիքներ, կատարում ուսումնալաբորատոր փորձեր։ Անչափ տպավորված եմ ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղ մտնելով, տեսնելով այս շենքը իր կահավորանքով և զինվածությամբ, լաբորատոր զինվածությամբ, ուղղակի չեմ կարող հիացմունքս թաքցնել։ Պարոն Հակոբյանը, որ տնօրենն է այս հաստատության, ամենայն ճանասիրությամբ, բարեխղճությամբ կարողացել է այն գումարներ, այն ներդրումը, որ նախատեսված էր շենքի համար, ամբողջությամբ այն ծառայացրել է իր նպատակին։ Մեզանում քիչ երևույթներ կան, որ կարող ենք ասել համապատասխան գումարը ծառայում է իր նպատակին կամ ծառայեցվում է։ Ահավասիկ սա այն եզակի երևույթներից է, որ ծառայել է իր նպատակին, Աստված օրհնի, հիացած։ Անասնաբուժասանիտարական փորձակնության սննդի անվտանգության լաբորատորիաներում կատարվում է կաթի և կաթնամթերքի, մսի և մսամթերքի, ծվի և այլ սննդատեսակների փորձակնություն, հատուկ սարքավորումների և ռեֆրակտոմետրերի միջոցով հասահատիկի նմուշներում որոշվում են խոնավությունը, ջերմությունը և ոսլայի քանակությունը։ Բանջարեղենի և մրգերի մեջ, նիտրատների, ալկոհոլային խմիչքների մեջ, էթիլ սպիրտի, մեղրի, մուրաբաների, ջեմերի, պովիտլոների և մրգային հյութերի մեջ, շաքարի քանակությունները և այլն գործում են ժամանակակից սարքավորումներով հագեցած համակարգչային տեխնիկայի, գեոդեզիայի, գյուղատնտեսական մեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, քիմիայի, ֆիզիկայի և էլեկտրատեխնիկայի, հողերի և ջրերի հետազոտությունների լաբորատորիաները, որտեղ ուսանողները իրենց մասնակցությունն են ունենում արտադրական և ուսումնադիդակտիկ նշանակության փորձերին։ Հողերի և ջրերի հետազոտությունների լաբորատորիայում կատարվում են տարբեր հողաշերտերից վերցված հողանմուշների ֆիզիկական, քիմիական, մակրոտարերի, միկրոտարերի և այլ ցուցանիշների հետազոտություններ։ Դասասենյակները և լաբորատորիաները մշտապես համալրվում են արդիական տեխնիկական սարքավորումներով, նոր սերնդի ինտերակտիվ գրատախտակներով։ Ուսումնական գործընթացի կազմակերպման անհրաժեշտ տար են դարձել նաև մայր բուհից տեսակապի միջոցով անցկացվող դասախոսությունները, սմարտ լսարանները, ինտերակտիվ գրատախտակները, մասնագիտացված լաբորատորիաները ուսանողներին հնարավորություն են տալիս ավելի խորությամբ և մատչելի մեթոդներով յուրացնել ծրագրային թեմաները։ Ուսումնական մասնաշենքում ստեղծվել են հարմարավետ աշխատասենյակներ, առողջ ապրելակերպին նպաստող մարզասրահ խաղասենյակ հագեցած անհրաժեշտ գույքով։ Աշխատանքային ծանրաբեռնվածությունից դուրս ժամերին դասախոսները, աշխատակիցները և ուսանողները այստեղ կարողանում են բովանդակալից անցկացնել իրենց ազատ ժամանակը։
Մասնաճյուղի հենակետային քոլեջում անվճար և վճարովի համակարգերում իրականացվում է առկա ուսուցում, որը հնարավորություն է տալիս ուսանողներին մասնագիտանալ ագրարային ամենապահանջված ոլորտներում և ստանալ որակավորում, հողաշինարարություն, հաշվապահական հաշվառում, շրջակա միջավայրի պահպանում և բնական պաշարների արդյունավետ օգտագործում, փոխադրումների կազմակերպում և կառավարում տրանսպորտում, անտառային և անտարբուրակային տնտեսություն մասնագիտությունների գծով։ Մասնաճյուղն արդյունավետ կերպով համագործակցում է Լոռու մարզպետարանի, մասնավորապես գյուղատնտեսության և բնապահպանության վարչության և մարզի համայնքների հետ։ Օգնում է ֆերմերներին գյուղատնտեսության տարբեր ոլորտների մասնագետների պատրաստման և վերապատրաստման գործում։ Այս հարցում իր ծանրակշիռ դերն ունի Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը, որի անմիջական նախաձեռնողականության և հետևողական աշխատանքի արդյունքում իրականություն են դառնում ագրոոլորտին առնչվող զանազան ծրագրեր։ Բարձր հիմքերի վրա է դրված նաև ուսանողների արտադրական պրակտիկաների կազմակերպման գործընթացը, որը իրականացվում է տարածաշրջանում գործող կազմակերպություններում։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվում պետական որակավորում շնորհող ամփոփիչ ատեստավորման հանձնաժողովների աշխատանքներին։ Դիպլոմային աշխատանքների նախագծերի պաշտպանություններն անցնում են անհրաժեշտ պահանջկոտության մթնոլորտում։ Ավարտելու շեմին կանգնած ուսանողները արձանագրում են գոհացնող արդյունքներ, ի հայտ բերում մասնագետին անհրաժեշտ տեսական և գործնական գիտելիքներ։ Նրանք նաև ձեռք են բերում պետության և հայրենիքի համար համակողմանի զարգացած քաղաքացուն անհրաժեշտ հումանիտար գիտելիքներ։ Մասնաճյուղի գրադարանը տարեց տարի համալրվում է մասնագիտական գրականությամբ, որը մեծամասամբ ձեռք է բերվում Մայր Բուհի գիտական գրադարանից և գրախանութներից, քիչ չեն նաև նվիրատվությունները։ Գործում է էլեկտրոնային գրադարանը։ Մասնաճյուղի կոնֆերանս դահլիճում լայն հնարավորություններ են ստեղծված ուսանողների, ֆերմերների, ագրոոլորտի մասնագետների համար, ովքեր մասնակցում են այստեղ անցկացվող արդեն պարբերական բնույթ ստացած ուսանողակենտրոն բազմաբնույթ միջոցառումներին։ Դահլիճը սպասարկում է ինչպես մասնաճյուղի հանրույթին իրականացնելու տեսական և մեթոդական բնույթի աշխատաժողովներ և խորհրդակցություններ, այնպես էլ գյուղատնտեսության ոլորտում տարբեր ծրագրեր իրականացնող հանրապետական և միջազգային կազմակերպություններին։ Այո, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղն իր հենակետային քոլեջի դռները լայնորեն է բացել գյուղատնտեսության ոլորտում դրսևորվել ցանկացող երիտասարդների համար։ Այստեղ ուսանելը պատվաբեր է, հաճելի և մասնագիտորեն արգասաբեր։ Այսօրվա համար այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։